չտեմ ինձ դեր կազմակերպան այդ կապված պատվավորը դատարան։ Կարծում եմ նախ մեր հարաբերությունները որքան էլ բարդ են այն հանդերց ազնվությունն են ենթադրում, սակայն նախորդի ժամանակ ես ազնվության պարասում ստացել դատարանի կողմից, հետևյալ անգամանի հետ կապված, դատարկոչվա բկան դուք գիտեք նախապես որ չի կարողալ, դուք ունեք այդ գրությունը և հասցրել եք կազմակերպել այդ ընդհատված տեստից հետո մենք այլ դատական միսկ։ Այն դեպքում, երբ որ պատճառաբանում եք, որ ժամանակ չեք ունեցել հրավիրելու այլ վկաների, որպեսզի նիստը չկորի, այսինքն նիստը չի կայացել, որովհետև այլ վկաներ չեք հրավիրել, իբր ժամանակ չունենալու պատճառով, բայց զարմանալիորեն ժամանակ եք ունեցել նշանակելու այդ չկայացած ենթադրվող նիստից անմիջապես հետո մեկ այլ նիստ, ինչի համար միգուցե ժամանակ եք։ Ես խնդրում եմ, որպեսզի այդ դիտարկումը մենք ավելի սրտացավ ընդունենք և կարողանանք ժամանակը նիստերի օգտագործել հավուր պատճառը, մանավանդ դրսենել կայանը։ Եվ երկրորդ հանգամանքը, իմ շնորհակալությունը հայտնելով ուղեկցող գումարտակի աշխատակիցներին, այնուամենայնիվ նորից շեշտում եմ ուղևորող մամուլի միջոցների ներկայությունից, որ ուղեկցող գումարտակի աշխատանքների պայմանները խայտառակ են, խայտառակ, աշխատակազմ չունեն, մեքենաներ չունեն, կալանավորների համար անվճար սիտի տուրեր են կազմակերպում թլած մեքենաներով Երևանի բոլոր դատարաններով, մինչև ասվում են էստեղ 45 րոպե ուշացումով իսկ ենք սկսում, ու խոսքը միայն ես եզակի դեպքի մասին չի, որ հետայաց մետեք նախորդ միստերին, ապա տեսնենք, որ ամեն անգամ, գրեթե անգամ, միտեղ կես ժամ, միտեղ 40 րոպե, միտեղ 20 րոպե ուշ ենք սկսել, որովհետև այս մարդիկ այդ իրենց պայծած մեքենաներով չեն հասցնում կալանավորին բոլորին բերել դատական միստերին։ Մենք ժամը 11:30-ից դուրս ենք եկել Երևանով սիտի թուրը մարել և կարամ հասցնել ասել։ Երևանի բոլոր դատարանները գիտեն, քնչականի բակի բոլոր ծառերի բաները գիտեն, և բոլորը գիտեն, մենակ ես չեմ։ Եվ խնդիրը այս աշխատակիցների մեջ չի, նորից եմ ասում, ես իրան շնորհակալ եմ, որ այդ քանովանդերց ժողովրդական լեզվով ասած վիզ են դնում մեզ ամփորձանք հասցնելու համար, բայց այդ մարդիկ չեն կարող մեքենաների բացակայության, աշխատակազմի բացակայության պարագայում ապահովել կալանավորների և դատապարտությանների պատշաճ ներկայացումը դատական նիստերին, որպեսզի չխոչընդոտվի իմ նիստի իրավունքը։ Պատկերացրեք, այսօր նիստ էի կանում 45 րոպե ուշացումով երկու ժամանոց նիստից, ի՞նչ էի հասցնելու, բանդոր։ Այսինքն ես երկու ժամանոց նիստ ունեմ, որովհետև մեղադրյալից մեկը երեխա ունի, ես պետք է խնամ մի բնականը, և մենք ստացվում է, որ նաև այս կողմիցով ենք ժամանակ կորցնում, որովհետև ինձ ժամանակ ինչ են կարողանում, որ խոսքը վերածվում ինձ ինձ չի վերաբերում, խոսքը վերաբերում է այս պահին անազատության մեջ գտնվող բոլոր կալանավորների դատապարտությանների, որոնց դատական նիստերը այս կամ այն գործով շարունակվում են, իսկ վիճակը իրոք խայտառակություն է։ Ես կարաչարկեմ մամուրը բացա, ներքին գործերի նախարարը ոստիկանապետը մենց բահվեն ես հանցով, իշկան ավելի է անմարդկային պայմաններով 8-9 հոգով մարդկանցացքեր պայթած մեքենաների մեջ, որոնք կեսիտ պճանում են ու մնում են ունեք բելաջերի դեմի 20 րոպե, մինչև այդ մատորը խոդի ընգիրի հետ արի տա, ու դու էլ ստիպած ունենց ես անեմ, որ քեզ կողքից չտայնան չնկարեն, որ հետո ձեր վրա խոսակցություն չկա, բավարարողները դզդրված, բարդությանին նկարել են։ Կան մի խայտառակ վիճակ, դա կենցաղ է համարվում, դա կենցաղ չի, մեր իրավունքների պաշտպանության հարցն է, եւ անվտանգության իրավունքը, եթե այդ մեքենաները երթևիկը չեն, եւ այս մարդկանց իրավունքների պաշտպանության հարցը հնարավոր չի այդքան խախտումներով վերել հասցնել մեզ էլի ուշացած գործի, եւ իմ դատական նիստերի մասով եմ ասում, այո, որտեղ երկու ժամանոց նիստերը, որոնց 25-30% կորում է այն պատճառով, որ ես ուշեմ հասցնում։ Ես խնդրում եմ, գիտեմ, որ ինչ հրիազորություն ունենք այս պարագայում ունեք, թե չէ, օրենքները չգիտեմ, կարող եք դիմել, կարող եք չդիմել, բայց հրատամիջոցների շնորհիվ կարծում եմ այս ահազանգը, որ ուղեկցող գումարտակի աշխատանքային պայմանները խայտառակ են, և դա հասնում է նաև կալանավորների և դատապարտությանների վրա որպես մեծ դեր, խնդրում եմ այս հարցը կարգավորել, որ այլևս ես և մնացած բոլոր կալանավորները չկորցնեն ժամանակ, դատական այդքան հանգարժեք ժամանակ դատական նիստերի ուշացումների պատճառով, պլյուս մարդկային տարական պայմաններ ապահովեն, որպեսզի շտապի, որ կալանավոր ավելի բաց վիճակում
հաշվում է, տեղ հասցվում, կան լարսի անձեր հասցվող լոլիկը։ Եվ գոնե լոլիկի չապ իրավունքներ պետք ամենատարան, որը գոնե միջին, վիճակագրական հիգիենիկ և անվտանգության պայմանների ապահովման տեսակետից։ Այդքան մեքենաներ են առել պետական ապարատում դրել, չգիտեմ որ գերատերցիների տակ, բարի լինեն, մի քանի մեքենա լարնեն, տանես գումարտակի մարդիկ նորմալ ժամանակի հասցնեն նստել նիստերին։ Կներ եք էմոցիոնալ բանն, որտեղ իջող կամ հլը չեմ ասի հետադարձի մասին։ Ես անցյալ անգամ 5 ժամ սպասել եմ, չեմ ուզում լացեցնեմ, սովա ասպարակը, 5 ժամ սպասել եմ, մենակ ես չէ բոլորը, մինչը վերջի ավտոբուս այսպես ազատել ուազը, մարդկանց հավթելով կամ ես վերցնի տանի միստերը, տենց ոս կարել է։ Մարդիկ կան դեղ են խանում, դեղի ժամ են բաստովում, մարդիկ կան չեն կարող եստել, այդ կան դիմանալ, որովհետև իրոք բացխայդ կալ, ես դիմասին չեն ասել։ Ոսկը գրումա բոլոր են մարդնամասին, ովքեր դատական որոշումներով ազատած է պան մեջ են և տալանքի մեջ լինելով ստիպած են ապավիներ պետական պրայություններին, որ գան հասնեն միստերից են ոսկը։ Նորից կրկնեն ոսկը չի վերաբերում կոնկրետ այս համակարգում աշխատողների, որոնց ջանքերը ես ամեն անգամ տեսնում եմ, թե ներողությունը աշխերի մեջ այդ վատ վիճակի համար, ու իրանց վիզ դնել է, որ մեզ բերեն, այդ բոլորը տեսնում են։ Բայց համակարգը վերևից դանոցման կարիք ունի, եթե որոշում են կայացրել պետական ազգները 2000 մարդ ազատազրկել ես պայմանության Հայաստանում, թո բարի լինեն այդ որոշմանը միացրին, որոշում տեսնեն այդ մարդկանց մինիմալ աշխատանքային դատավարական իրավունքները ապահովելու համար, նորից կրկնեմ, որ կալանավոր ավելի վատ վիճակում չհասնի դատարան, քան լոլիկը գնում է ռելին լաս։ Ու չեմ չափազանցնում։ Լոլիկը ասել ավելի մարդկուլ ու հող պայմաններում է գնում, հատ կալանավորները, ոնց 5 ժամ ամեն տարի կալվածով, ինչպես բերում են իրանց կալանքի վայրերը կամ դատական դատարանները։